Քրիստոս կոչվում է Աստծո խոսք։ Հայրն Աստված է, Աստծո խոսքը Քրիստոս է։ Հիմա փորձենք Սուրբ Գրիգոր Տաթևացու մեկնությունը ներկայացնել ձեզ ավետարանական այս խոսքի վերաբերյալ։ Խոսքը նախ եւ առաջ մտքում է ծնվում, հետո արտաբերվում է բերանով։ Այդպես էլ Քրիստոս Աստծո խոսքն է։ Քրիստոս ծնվեց Հոր Աստծոց եւ ծնվում է երկնքում։ Ժամանակների լրումով նոր մարմնացավ, լույս աշխարհ եկավ, ծնվեց Սուրբ Կույս Մարիամից, մարդկանց մեջ շրջեց, վերջո տնօրենական իր խորհուրդները կատարեց, փրկagorցեց մարդկանց ու երկինք վերացավ, գնաց Հոր Աստծո աջ կողմը։ Այսինքն Քրիստոս նախ ծնունդ է Հորից, ի հավիտենից, անժամանակ երկնքում, որից հետո ծնվեց լույս աշխարհ եկավ, մարդկանց մեջ երևաց։ Մեր խոսքն էլ, երբ որ տպավորվում է մեր մտքում, օրինակ, ինչու են գիտնականները առանձնանում, որտեղ նրանց մտքի մեջ հստակ տպավորվում է գյուտը, հայտնագործությունը, խորհուրդը, մտածումը, ապրումը, մտավոր երևակայությունը։ Իրենք տեսնում են, իրենք մտքի մեջ արարում են, ստեղծում են, տրամաբանվում են, ամբողջական տեքստը, ամբողջական պատկերը, ինչ որ իրենք ուզում են հայտնագործել, ծնվում է մտքում, հստակ տեսնում են, այսինքն մտքի մեջ շփոթմունք չկա։ Մաքուր է, անաղարտ է միտքը։ Այն ժամանակ խոսքն է գեղեցիկ է, տրամաբանված է։ Օրինակ ես տեսել եմ գիտնականներ, որ իրապես իրենք լավ կարող են տիրապետել, բայց խոսքից թույլ են։ Հա, լավ գիտնականներ են, բայց խոսելու ունակություն չունեն։ Դա էլ է շնորհ։ Մարդը ոչ միայն պետք է լավ մտածի, այլ պետք է տրամաբանված խոսի։ Երբ որ մարդը հասկանում է իր խոսքը եւ հստակ կառուցում է իր մտքում իր խոսքը, ասելիքը, այն ժամանակ բառերն են գեղեցիկ լինում, հստակ լինում։ Հովան Ոսկեբերան, երբ որ խոսում է Աստծո խոսքը, տրամաբանված է, գեղեցիկ էր խոսում եւ Սուրբ Հոգով էր խոսում։ Եվ լսարանից մի կին կանգնեց ասաց. «Այսինչ ոսկեբերան դու ունես»։ Եվ անունն է ոսկեբերան։ Հա։ Ուրեմն շատ կարևոր է, որ ավետարական այս խոսքը մենք իրականություն դարձնենք։ Աստծո խոսքը, մեր մտավոր խոսքը մեր մեջ պետք է ծնվի, մեզ պետք է ծրագրվի, տրամաբանվի, 7 անգամ պետք է խորհենք, 1 անգամ խոսենք։